Մի քանի արսեր առաջ եկան, բացի դա նաև նոր լուր, դրա համար այսօր գրեցի ֆրայերները, չգիտեմ հայերեն դա ոնց է գրվում ֆրայերները, դա նշանակում է, որ կարծես միամիտները, որոնց կարելի է խաբել, բայց իրականում այդպես չէ, և դրա համար դիտարկենք այս ֆրայերները իրականում ինչ է կատարվել, ինչ կատարվեց Հայաստանում և ինչ է սպասվում ընդհանրապես ըստ մեր ունեցած լուրերի, ինչպես գիտեք, մենք միայն հետաքրքրվում ենք, թե կենտրոնից, աշխարհի կենտրոնից ինչ նոր փոփոխություններ են լինում, չմոռանամ ասել, վերջի 10 տարիների ընթացքում ավելի քիչ փոփոխություններ են նրանք կատարել, քան վերջի 2 ամսվա ընթացքում. 18 անգամ ավել փոփոխություններ են կատարում իրենց գործողություններում. Դրա համար քննարկենք այս բոլորը. Երեք հավաքվել էին Հայաստանի ռուսական լրտեսները, թե ֆրայերները. Ինչպես գիտենք, և կրկնություն չլինի, մայրը պորնիկ, հայրը թուրք վաճառակը, իսկ մոր ամուսինը, Հակոբը, տեր Պետրոսյան, որին Էշին թաղս նստարացրած դուրս են քշել Սիրիայից, վերադարձել է Հայաստան և իր տղան կատարում է նույնպես ԿԳԲ-ի ծրագիրը. Ռոբերտ Ումուդով, այդպես էր նրան անվանում Ալիևի հայրը, Հեյդար Ալիևը. Նա հանդիսանում է Ալիևների Ումուդը, որը Լևոնից հետո ավելի սահուն ձևով ոչնչացրեց և Հայաստանում և այնտեղ ամեն ինչ, միևնույն ժամանակ բռնագրավելով Լևոնից հետո թողած ամեն ինչ, և այսօր սրանք հավաքվել են նաև Սերժ Նարիմանովը, որը ազգությամբ ջհուդ է, ազգությամբ ազերի, Ումուդովը. Եվ այս երկու տականքները, որոնք ճարել չունեն, և որ սրանք հրավիրում են իրենց քննարկության, թե ինչն են քննարկում, ինչն են փորձում փրկել. Հայաստանի միակ փրկությունը դա, որպեսզի սրանք իրենց գողացածները վերադարձնեն Հայաստանին, թե կոս 50%-ով, որը երբեք չեն էլ կատարի. Եվ սրանք, եթե լավ հասկանում են, կբացադրեմ և նորից կվերադառնանք սրան, որպեսզի ամեն ինչ կա իր տեղը և ամեն ինչ հասկանալի լինի. Նաև երեկ և այսօր հայկական մեդիայի բոլոր այդ խոշոր, իրենց ասած խոշոր այդ քաղաքական գործիչներ, մեկնաբաններ և այլն այդ բոլոր ծաղրածուները ելույթ ունեցան և մի մասը պաշտպանում է նաև Նիկոլ կոչվածին. Նիկոլը դա ինքը Սերժի ծրագիրն է. Սերժը, որպեսի իրենով չլիներ հողերը տալը, դրեց Նիկոլին. Այս Լավրովի խոստումների պետք է 7 շրջանները տային, Արցախը մնար, Նիկոլն էլ հետո կասեր, տեսակ նրանք ուժեղ էին, այսպես եղավ. Եվ այս ամենը ինչ կատարվում է այսօր, Զանգեզուրը, թե Հայաստանի միացումը Ռուսաստանին, թե ոչնչացումը ընդհանրապես, սրանք դա այդ մասին տեղյակ չէին, և այսօր նույնպես իրենք գտնվում են խուճապի մեջ, բայց այդ քաղաքագետ կոչվածներին և բոլորին ասեմ, Նիկոլը ինքը վզյատշնիկ է, և Նիկոլը գումար է վերցրել Ալիևից, միևնույն ժամանակ Իսմայիլև Նադիրը 16 միլիոն ԱՄՆ դոլարով, կանադականով ավելի շատ, գնել է այս դղյակը Մոնրեալում,
Գալոմյան, Գոլոմյան նորայր Մինասի համար, իբր որը պատկանում է Նիկոլին։ Բացի դա, այս դղյակից հակառակ կողմը նաև գտնվում է Ալևի դղյակը։ Տղաները կուղարկեն նաև այդ նկարը։ Սրանից հետևում է, որ Նիկոլը որքան էլ քաղաքագետներին կամ հայ ազգին համոզի, որ ինքը լավ բան է կատարելու, Նիկոլը չի կարող կատարել որևէ լավ քայլ։ Նիկոլը մինչև վերջ երկիրը պետք է տանի ձախողման, ինչպես նաև նրա կնքահայրը և այս նրա եղբայրացուները, բոլորը ԿԳԲ-ի լրտեսներ, գործակալներ, չեն կարող երկիրը փրկել։ Դրա համար սրանց միակ փրկությունը, վերջում կասեմ ինչը կլինի, բայց սրանց լուր մնալը ավելի լավ կլինի, քան հաչալը, ոչ թե խոսալ, այլ հաչալը, բայց սրանց էլ է հասկանալի, սրանք իբր իրեն ձերի տասարդ հասակում 30-35, 20 տարեկան, 18 տարեկան հասակում մի քանիսինը հերթով չասեմ, որը երբ է ստորագրել ԿԳԲ-ի գործակալ լինելը, սրանք այդպես էլ չհասկացան, որ ԿԳԲ-ն օրերից մի օր եթե իրենք չկատարեն, այդ թղթերը ուղարկելու է Հայաստան և հայ ազգը իմանալու է իրենք ով են։ Թեպետ ԿԳԲ-ի արխիվներում աշխատող անգլիական լրտեսները, որոնք կառավարում են Պուտինին, նրանք շատ լավ էլ գիտեն, թե սրանք ովքեր է, և այսպես թե այնպես, թե սրանք որքան գումար Պուտինին են տվել, որքան հարստություն Ռուսաստանում ունեն, որքան Պանամայի օֆշորներում, իսկ Պանաման նույնպես հսկվում է ԱՄՆ-ի կողմից, ինչպես ամբողջ աշխարհը 143-ի կողմից, այսպես թե այնպես այդ բոլոր գումարները տանելու են անգլոսաքսերը։ Աշխարը նրանցն է և նրանք այդ մեծ գումարները տանելու են, հետագայում երրորդ համաշխարհայինից հետո թողնելու են մարդկանց, իսկ սրանց նմաններին սատկացնելու են հատկապես հայերից ձեռքով, ինչը կատարեցին նաև թուրքական այդ Թայլատ Էնվեր և այլն հայերի ձեռքով, որպեսի չիմացվի իրականությունը որն է, սրանց ոչնչացնելու են։ Իսկ Պուտինին փախցնելու են և միգուցե հետագայում ոչնչացնեն կամ թողնեն որպես իրեն շնիկ, միգուցե այլ բաներ էլ հիշի և միգուցե այլ կապեր էլ մնա Ռուսաստանում, որպեսի նորից Ռուսաստանը քանդելուց հետո այդ մասերը ինչպես հսկեն։ Եվ երեքը միասին ստանալով Մոսկվայից Պուտինից սրահանք սկսեցին հավաքվել և սկսեցին հաչալ։ Ինչի սրանք դա կատարեցին։ Սրանց միակ կատարածը նա է, որ սրանց մեջ կա վախ, որպես ԿԳԲ-ի գործակալներ, որպես այսքան սրիկայություններ արած հայ ազգին, ռուսները այսպես թե այնպես մի օր պետք է տան, և նրանք ճարչ ունեն, պետք է կատարեն այդ քայլը։ Դրա համար խորհուրդ եմ տալիս կամ ընտանյոք հանդերձ փախչել արտասահման, թեպետ ընտեղ էլ մենք պետք է գտնենք և անգլոսաքսերի համար պրոբլեմ չեք դուք։ Եվ մեր նույն ժամանակ վերադարձրեք ձեր տարածի գոնը 60-70%-ը։ Միևնույն է, այդ գումարները չեք օգտագործելու։ Եվ այսպես թե այնպես սատկացնելու են ընտանյոք ձեր ցեղով հանդերձ բոլորիդ, ինչ էլ ցանկանում եք կատարել, դա ձեզ օգուտ չի թողնում տալու։ Եվ վերադառնալով Նիկոլին, Նիկոլը որքան էլ խոստումներ տա, չհավատակ Նիկոլի խոսքերին։ Նիկոլի վրա նին կեղտն է, որ կեղտը նաև սրանց վրա է, բայց իբր Հայաստանում չունեն ալիբի, որ ապացուցեն, որ սրանք բոլորը ռուսական լրտեսներ են, սրանք դեռ գործում են, բայց արդեն ժամանակն է և այսպես թե այնպես հարցերը լուծվելու են այլ ձևով։ Այժմ բացադրեմ, որպեսի հասկանաք։ Խաֆվածի ծրագիրը Պուտինին, երբ որ անգլոսաքսերը Գերմանիայում նախապատրաստում էին,
նրան առաջարկելու են, որ պետք է քեզ դնենք Ելցինին փոխարինող, միայն այդքանը, և դու եսպես դեմոկրատական ձևով կկառավարես երկիրը։ Բայց անգլոսաքսերը չէին ասելու, ինչպես Հիտլերին չեն ասել, ինչպես Նապոլեոնին, ինչպես Չինգիսխան եւ այլն ոչ ոքի չեն ասել, թե հետագայում քեզ ինչ հրահանգներ ենք տալու։ Դրա համար սա արխեին ընկած, Վլադիմիր Վլադիմիրիչը, արխեին ընկած Ռուսաստանը կողոպտում էր, և անգլոսաքսերի փայն էր ուղարկում տարբեր ճանապարհներ։ Միևնույն ժամանակ սա նույնպես լավ գիտեր, որ անգլոսաքսերը իրեն նույնպես հրահանգ են տվել Անգլիայից, հենց Չարլզը, որը Թուրքիայում էր 15 թվականին, հրահանգ էր տվել, որ Թուրքիան պետք է կիսենք։ Դրա համար Էրդողանը գաղտնի ձևով, Պուտինի հետ խորթակցելով, նույնիսկ ռուսական դեսպանին սպանելով կամ ռուսական ինքնաթիռը ոչնչացնելով, ինչպես նաև ռուսական ուղղաթիռը Հայաստանում ոչնչացնելով, Ադրբեջանին ոչնչացել, սրանք գաղտնի հանդիպելով նաև Ալևը և Թուրքմենիայի շեֆը, այնտեղ գալիս են համաձայնությամբ, որպիսի դառնա մեծ Թուրան։ Եվ սա Պուտինին տալիս է իր մեծ համաձայնությունը, որ դու կլինես մեծ Թուրանի հյուսիսային սուլթանը, ես հարավ արևելյանի սուլթանը, և միասին կղեկավարենք երկիրը։ Քանի որ Պուտինը ըստ անգլոսաքսերի, որպեսզի ձեզ հասկանալի լինի, Ռուսաստանը պետք է քանդեր և ինքն էլ վերանար, նրան այս տարբերակը ավելի ձեռնտու է ըստ իր ասացի փողոցային, ինչպես նաև իրական նրա պատմությունն է, փողոցային լակոտ լինելով, նա պետք է գնար նաև այդ խարդախությանը, նաև կցելով անգլոսաքսերին, որպեսի կազմեր դա, և հետագայում նրան ցույց տար, որ մենք նույնպես հզոր ենք։ Ըստ Պուտին, Էրդողանի, որոնք այդ նոր քարտեզը պատկերացնում են, նոր քարտեզը պետք է լինի այսպիսի տեսքով։ Եվ դրա համար նաև Ուկրաինայի վրա հարձակումը, և որից հետո տեղի կունենար ոչ միայն Ուկրաինայի վրա հարձակումը, այլև տեղի կունենար Բալկաններ, բալկանական երկրներ, այս բոլոր սոց երկրները Լեհաստանով վերցրած, այսպես վերցրած, այս ամենը կլիներ իրենցը, միևնույն ժամանակ էստեղ Մոնղոլիային էին վերցնում, գալիս էին էստեղ Պաղեստին, Աղվանստան, միայն Իրանն էր մնում, երևի Իրանին էլ վախեցնեին, և այսպիսով լինում էր մի մեծ Թուրան։ Սա Պուտին Էրդողանի ծրագիրն էր, դրա համար սրանք և հատկապես սանք այս երեքը զարմացան, և որ Պուտինը առաջարկում է այսօր որպիսի Զանգեզուրը տան։ Սա այն փաստն է, որը Աշխաբադում է տեղի ունեցել սրանց հանդիպումը, այստեղ այդ տեղ գտնվողներից մի քանիսը կարող են վնասվել, դրա համար ավելի մանրամասն տեղեկություններ այժմ չի հայտնվում, քանի դեռ այս երկուսը կենդանի են։ Իսկ ըստ անգլոսաքսերի նոր քարտեզը ըստ անգլոսաքսերի պետք է լիներ այսպես, և պետք է լինի այսպես։ Այստեղից հարցակվում է Գրեցիան, Հունաստանը հարցակվում է Թուրքիայի վրա, վերցնում Դարդանել Բոսֆորի նեղուսները, որպեսի թուրքերը այլևս չունենան դա, և միևնույն ժամանակ հնարավոր է նույնիսկ այսպես կտրեն միևնույն ժամանակ Կիպրոսը լրիվ վերցնեն
և ոչ թե Կիպրոս կոչվի, այլ Հունաստանի մի մաս։ Հաջորդ մասում, եթե հայերս կհասկանանք, կհամաձայնվենք, թե չենք համաձայնվի, այսպես թե այնպես չեն թողնելու սրանք միանան և այստեղ պատնեշ են դնելու ըստ մեզ։ Եվ հայկական հողերը մի գուցե քրդերի, եթե մենք այսօր պատրաստ չլինենք, այսօրվա թարմը տվյալներ եմ հայտնում, երեկվա թարմը տվյալներ ձեզ, եթե մենք չկատարենք դա, և Նիկոլը դա չի կատարի, ապա քրդերին են բերել ու լսնեն այստեղ, որոնց մեջ կան նաև հայեր։ Այսինքն, մենք ունենք այս տարբերակը, ոչ թե սա, նույնիսկ այսպիսի տարբերակ մենք ունենք, նույնիսկ այսպիսի տարբերակ ունենք մեզ միացնելու նաև Կիլիկիան, այս ձևով, բայց քանի որ Նիկոլը նույնպես նրանցն է, հնարավոր է, որ քրդերին տրվի այս ամենը, նույնիսկ Հայաստանը բաժանվի Վրաստան և Պարսկաստանի միջև, քանի որ այսօրվա Հայաստանի կառավարությունը անողնաշար է։ Միևնույն ժամանակ ոչնչացվի Ադրբեջանը, այդ մասին մոռացա ասել, և Թալիշները կմիանան նաև Պարսկաստանին։ Սա Անգլիայի նոր քարտեզն է։ Միևնույն ժամանակ Չարլզի հետ 17-ը քննարկելով 3 օրվա այդ ամբողջ նյութն եմ ասում, նրանք մի գուցե ատոմային պատերազմը դադարեցնեն, այլ ձևեր են մշակում վերացնելու մարդկության 2/3 կամ այժմ այս պատերազմով երրորդ համաշխարհայինով կեսը, նույնիսկ հնարավոր է 40%-ը վերացնեն, հետագայում այլ ձևերով, քիմիական և այլն ուտելիքներով վերացնեն մնացածին, ինչպես կորոնավիրուս և այլն։ Նրանք հասկանում են, որ դրանով նույնպես մեծ վնաս են տալիս նաև երկիր մոլորակին, որը անդառնալի կդառնա իրենց համար, քանի որ երկու մեծ գիտնականներ են նաև այդտեղ ելույթ ունեցել, բացատրել եղելությունը, դրա համար նրանք կանգնեցնում են դա, բայց Պուտինը հասկանալով, միգուցե նրանք էլ ունեն այդ տվյալները, փորձում է ատոմային զենքով վախեցնել նրանց և լուծել այս հարցերը։ Բայց այսօր այլևս մենք հետադարձի ճանապարհ չունենք։ Հիմա վերադառնամ այստեղ, որպեսզի պարզ լինի ձեզ։ Պուտինը ինքը ցուկ ցվանքի մեջ է, քանի որ ինքը լրտես է, նույնը սրանք լրտես լինելով նույնպես ցուկ ցվանքի մեջ են, բայց Պուտինը հասկանում է, որ իրեն մի գուցե փրկություն լինի այսպիսի քարտեզը, բայց այստեղ Էրդողանը խաղում է կրկնակի խաղ, Էրդողանին պետք է, որպեսզի ինքը չոր դուրս գա, եթե Հայաստանն էլ Էրդողանը ըստ անգլոսաքսերի տալիս է, և սա տալիս է, գոնե հրիմը կարողանա ինքը վերցնել, դրա համար այս խաղերը, և ընդհանրապես Պուտինի հրահրողը Էրդողանն է եղել, և Արցախում կատարելով այս ամենը, որից հետո Ուկրաինայում կատարեցին այս բոլորը, մտածելով, որ հայերը պետք է վախենան հայ-հայ այժմ կմիանան կամ կհանձնվեն, որից հետո Ուկրաինան բաց ձեռքերով կընդունի իրենց, բայց հակառակը տեղի ունեցավ։ Դրա համար այս խաղը դեռ տեղի կունենա, որտեղ անգլոսաքսերը գիտեն և փայլուն ձևով Հայաստանի ղեկավարներին ասել են, մենք ձեզ մենակ չենք թողնի, այսինքն ոչ թե դուք մեր սիրելին եք, թե հայերը, թե այս ոչխարը, թե մյուսները, այլ սա մեզ պետք է, աշխարհի քարտեզում մեզ պետք է այսպես, եթե մենք վերցնում ենք Սովետի քանդելուց հետո այդ երկու փոքր պետությունները, որոնք ստեղծեցին Յուգասլավիայում, ինչպես ցանկացան, ապա նույնն էլ նրանք ասել են, որ սա մենք ձեզ հետ ենք, այսինքն
դուք սատկեք էլ, մնակ էլ, մենք սա չենք տալու թուրքերին, դուք մտածեք ինչ եք անում այդ ուղությամբ, նրանց ասելիքը սա եղել, եվ այդ քաղաքագետներ կամ այս լկտիները, եթե ձեզ շփոթեցնում են, ապա դրանից դուրս եկեք, քանի որ ոչ մի դեպքում, նույնիսկ մակեդոնացու ժամանակ, որը շատ մեծ տարածություն էր, նրանք մակեդոնացուն թունավորեցին, որից հետո կիսեցին դա, իրենց պետք չի, որպեսզի Ռուսաստան, Թուրքիան միանան, և երկու այս լրտեսները, որոնք հասկացել են, որ իրենց օգտագործել են, աղբանոց են գցելու, և կազմել են այս քարտեզը, և այժմ անգլոսաքսերը դեմ են տալիս այս նոր քարտեզը, և Ռուսաստանն էլ տարբեր ձևերով այսպես կսկսեն կտրտելը, դա նրանց համար ցանկալի չէ, քանի որ սրանով նաև նրանց մահն է, քանի որ նրանք օգտագործվել են և որպես զուգարանի թուղթ դեն են շպրտելու, նույնը սրանք, դրա համար միակ հնարավորությունը ես ոչխարը ուներ, միանգամից աշխարհի տիրոջ հետ հանդիպելուց հետո նաև այս երկուսը միասին Արմեն Սարգսյանի հետ հրավիրել են ռեստորան Չարզին և Կնոջը, և այնտեղ ճաշկերույթ է տեղի ունեցել, և այդ ճաշկերույթի ժամանակ կամ դրանից հետո կամ առաջ կարող էր ասել, մենք մեր հպատակությունն ենք հայտնում Մեծ Բրիտանիայի թագավորությանը, հասկանալով աշխարհը, և առաջարկում ենք, որպեսի ձեզ հետ համագործակցենք հրաժարվելով Ռուսաստան և այլն, քանի որ նաև մենք գտնվում ենք վատ տարածաշրջանում, ամեն ինչով մենք պատրաստ ենք ձեր ցանկացած հրահանգները, աշխարհի ցանկացած մասում նաև մեր զորքերը ուղարկել, դա պետք է կատարվի, ոչ թե նա, որ հանկարծ իրեն չկպչեն նարկո բիզնեսները առաջ տանում, մյուս կողմից սա իր սատանությունները կամ սրա լակոտը ամբողջ Ամերիկայի 70% հայությանը շահագործում, օգտագործում էր Վանոյի հետ, կամ այս լկտին, դրա համար սրանց ճակատագիրը արդեն անգլոսաքսերը որոշել են, էստեղ նրանք որոշել են նաև Նիկոլի ճակատագիրը, բայց քանի որ Նիկոլը հանդիսանում է այսօր Հայաստանի ղեկավար, ես ասում եմ Նիկոլի համար, և Նիկոլը գիտի իրեն ամերիկյան քաղաքագետներից, ով ինչ է ասել, եթե լավ հասկացել է և վել լուծի, կհասկանա, որ սա քո միակ շանսն է, որպիսի դու ծանր և ամբուժելի հիվանդության պատճառով իշխանությունը հանձնես հայ ազգի ԱՄՆ-ին մոտ ուժերին, հանձինս բևեռի և հեռանաս, և էստեղ Հայաստանի բոլոր առողջ ուժերին, այսօր Նիկոլի շատ բան է կախված, և Նիկոլը ամենասրիկա, ամենասուտ խոսող անձնավորությունն է, և այսօր Հայաստանի գոյության կարտերը գտնվում են Նիկոլի ձեռքում, այսինքն ինչ պետք է արվի, Նիկոլին պետք է տրվի ամենամեծ երաշխիքը, ընտանյոք բարեկամներով հանդերձ, և նրան փախցվի Հայաստանից, միևնույն ժամանակ ապահովվի նրա կյանքը, դա շատ պատասխանատու և մեծ գործ է, որը պետք է կատարեն այն ուժերը, որոնք կգան Հայաստանի ղեկին, և Նիկոլը շատ արագ ձևով, գաղտնի ձևով այդ ամենը հասնի, միևնույն ժամանակ այս ուժերից ովքեր կլինեն, ԱՄՆ-ին մոտ կանգնած ուժերից ովքեր կլինեն, նրանք պետք է անմիջապես և Նիկոլի հետ միասին կամ Նիկոլի համաձայնությունը ունենալով գրավոր նրանց դիմեն, որպիսի արդեն Զանգեզուրի մոտ, Մեղրի մոտ իրանական ուժերը կանգնած լինեն, միևնույն ժամանակ նրանք զենք մատակարարեն և պատրաստ լինեն Հայաստանին օգնելու հարձակումների ժամանակ, քանի որ արդեն հոկտեմբերի 1-ից դրությունները մեկ օր է մնացել, դրությունը ավելի սրվելու և ավելի վատ է լինելու հայերի համար, սա միակ լուծումն է, որը պետք է կատարեք, և նոր աշխարհում
մենք կարող ենք չլինենք ըստ նոր իմ ունեցած տվյալների, երեկվա երեկոյան ունեցած տվյալների, քանի որ մենք չենք գնում նրանց հետ համագործակցելու եւ մենք չենք թքում այս տականքի վրա եւ միանգամից հեռանանք։ Եթե մենք վերցնում ենք հապկը դրանք բոլորը Բելարուս հսկում է Մոսկվայի ՖՍԲ-ն, իսկ մնացած այդ երկրները նրանք Ադրբեջանի կողմն են։ Եթե մենք վերցնում ենք Ռուսաստանը Պուտինյան, ռուս ազգի նկատմամբ եւ Ռուսաստանի ցեղեր ազգերի նկատմամբ ես ոչինչ չունեմ, ես միայն ասում եմ ճշմարտությունը, ապա Պուտին Էրդողանի ծրագիրը սա է, եւ մենք հայերս այստեղ ոտնատակ դրված պետք է կորչենք նույնպես վրացիները։ Դրա համար միակ հարցի լուծողը դա Նիկոլն է, որը արագ ձևով այսօր վաղը այդ ամենը պետք է կատարի, եւ Նիկոլին որպես ուժեղ մարդ, հասկանալով, որ իրեն կարող են նույնիսկ վերացնել այդ ամենը կատարելուց հետո, ընտանյոք հանդերս պետք է փախցվի Հայաստան, նույնիսկ իր ցանկացած գումարը տրամադրվի նրան եւ ամբողջ կյանքը ապահովի։ Սա է միակ տարբերակը։ Այսօր այլ տարբերակ չունենք, 1-2 օրից կսկսվի ավելի մեծ պատերազմ, խառնաշփոթություն, որի ժամանակ ոտնատակ կդրվենք։ Այսքան։